Բարի երեկո, դուք դիտում եք առաջին լրատվականը, մեկնարկում ենք մեր աշխատանքի եթերում, ես Ժիրայ Ոսկանյանն եմ, սկսում ենք առաջինի երեկոյան լրատվական վերլուծական թողարկումը։ Եվ այսպես, վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի իր էջում տեսանյութ է հրապարակել, որում նշում է, թե Ռուսաստանի հետ կապված հարաբերություններում ոչ մի սխալ բան չեն արել, ըստ Փաշինյանի, գործընկերները չեն կարող որևէ նման դեպք ցույց տալ։ Ռուսաստանի Դաշնության հետ կապված մեր հարաբերությունները ոչ մի սխալ բան չեն կարել։ Մեր գործընկերները չեն կարող ցույց տալ մի տեղ, ասել, որ դուք այստեղ այսինչ պարտավորությունը ունեիք և այդ պարտավորությունը չեք կատարել։ Մենք կարող ենք ցույց տալ և ցույց ենք տալիս։ Լեգիտիմ հարցեր ենք բարձրացնում և ակնկալում ենք այդ լեգիտիմ հարցերի բովանդակային պատասխան։ Քանի այդ պատասխանը չի հնչել, ուրիշ ինչ է լասվի, դա հարցը չի լուծվելու։ Օրեր առաջ էլ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էր նշել, թե Մոսկվան 44-օրյա պատերազմից հետո երկու անգամ խաբել է հայ ժողովրդին։ Որևիցե մեկը Ռուսաստանի դեմ կամ որևիցե մեկի դեմ որևիցե բան չի անում։ Ամեն ինչ այնքան պարզ է, որ մանկապարտեզ երեխան կարա բացատրի։ Մենք ունեինք ընկեր դաշնակից, որը որպես մեզ պետքա պաշտպաներ, ավակ եղբայր, ինչպես իրենք սիրում էին ասել, որը որ երբ որ ժամանակ եկավ մեզ պաշտպանելու, մեզ չպաշտպանեց, մեզ թողեց մենակ ու առնվազն թողեց մենակ, եթե ոչ իր իմացությամբ տեղի ունեցավ։ Մենք հետո էլի հույս հայտնեցինք, որ ինքը մեզ կպաշտպանի, մտածելով, որ մի գուցե պահ հաստացվել է, հետո մեզ նորից խաբեցին, վերջում էլ փորձեցին ներքաշել նոր պատերազմի մեջ արդեն Հայաստանի տարածքում, որպեսի գան և փրկեն Հայաստանի Հանրապետությունը ինչ-որ, ոչ թե ինչ-որ, այլ կոնկրետ իրավիճակում և նորից գործոն և օղակցեն հայ ժողովրդի և Հայաստանի պետականության վրա։ Հայաստանի գործողությունը ուղված չեն որևիցե երկրի դեմ, նույնիսկ Ադրբեջանի դեմ ուղված չեն, այն ուղված են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքը, անկախությունը պաշտպանելու։ Մենք հիմա շատ բարդ վիճակի մեջ ենք, ես նկատի ունեմ իր իշխանության բեռը, որը որ կա։ Երկուազարտասնութի հեղափոխությունից հետո Հայաստանի նոր իշխանությունները մի քանի անգամ տարբեր ձևաչափերով փորձել են ապացուցել իրենց հավատարմությունը Ռուսաստանին, երբեմն անցնելով չափը և անելով բաներ, որոնք անգամ Սերժ Սարգսյանի իշխանությունը չեր անում։ Դեռ 2017 թվականին պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը հայտարարում էր, թե Հայաստանը Սիրիա զորք կամ զինծառայողներ ուղարկելու հարց չի քննարկում։ Պաշտոնական առաջին այցարտերկիր Փաշինյանն արեց Մոսկվա 2018 թվականի հունիսի 13-ին։ Միայն հանդիպման սկզբում 3 անգամ շնորհակալություն հայտնեց Վլադիմիր Վլադիմիրովիչին։ 2018 թվականի սեպտեմբերին Ռուսաստանի նախագահ Պուտինը Փաշինյանի այդ հանդիպմանն ասաց, որ երևի թե կարիք չկա առանձնապես խորանալու մեր հարաբերությունների բնույթի մեջ, դրանք լրիվ առանձնահատուկ բնույթ են կրում։ Փաշինյանն էլ նշել էր, թե ունենք փայլուն հարաբերություններ, բայց պետք չէ դրա վրա կանգ առնել։ Да, конечно, у нас блестящие отношения, но я думаю, что не надо на этом остановиться, и особенности у нас есть большой потенциал и в политическом отношении, и в экономическом отношении, и в военно-техническом, в смысле военно-технического сотрудничества, и вообще в укреплениях гуманитарных связей. И, конечно же, мы настроены на дальнейшее развитие и укрепление наших отношений. Я имею в виду не только двухсторонние отношения, я имею в виду еще и наши отношения и в рамках Евразийского экономического союза, я имею еще в виду еще и наши отношения в рамках организации о договоре коллективной безопасности.
Այս հանդիպումից հետո Փաշինյանը պաշտոնապես հայտարարեց, որ Հայաստանը Սիրիայի Հալեպ քաղաքում իրականացնելու է բժշկական և հումանիտար ականազերծման առաքելություն, որի հիմնական նպատակը Հալեպի և ընդհանրապես Սիրիայի հայ համայնքին աջակցելն է։ Նոյեմբերին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հայտարարել էր, որ Սիրիայի մեկնելու զինված ուժերի հումանիտար ոլորտի 100 մասնագետ, բժիշկներ, հումանիտար ականազերծողներ, ինչպես նաև նրանց գործունեության անվտանգությունն ապահովող անձնակազմ։ Հայ խաղաղապանները Սիրիայի 2019-ի փետրվարին և մինչ օրս ծառայություն են տանում ռուսական զորախմբի հետ համատեղ։ 2019-ի հոկտեմբերի 1-ին Երևանում կայացավ Եվրասիական տնտեսական միության գագաթնաժողովը։ Փաշինյանը հայտարարել էր, թե ԵԱՏՄ-ը բոլոր օղակների միջև սերտ համագործակցության արդյունքում հաջողվել է ընդլայնել միության համագործակցության աշխարհագրությունը։ Для меня особая честь приветствовать всех вас в Армении на очередном заседании Высшего Евразийского экономического союза. Наша организация, которой уже 5 лет, крепнет из года в год. Она уже доказала свою жизнеспособность и привлекательность в качестве международного интеграционного объединения. Я с радостью хочу отметить, что Армения вносит свой посильный вклад в это дело. В этом году Армения председательствует в ЕАЭС. Мы приложили максимум усилий для плодотворения осуществления этой ответственной функции. И сегодняшнее заседание, на котором кроме государств-членов Союза присутствуют также и руководители Молдовы, Ирана и Сингапура, стало своеобразной кульминационной точкой нашего председательствования. 2019-ին և 2020-ին Հայաստանի իշխանությունները երբևէ որևէ քայլ չեն արել, որը կարելի կլիներ գոնե մոտավոր գնահատել որպես հակառուսականություն, փոխարենը ռուսական մեդիան, փորձագիտական շրջանակները առիթը բաց չէին թողնում գործող իշխանություններին սորոսական անվանելու, հեղափոխության փաստը քննադատելու համար։ Քառասունչորսօրյա պատերազմում Ռուսաստանի բացասական դերի մասին բազմից ենք խոսել, փաստերով ներկայացրել, թե ինչպես է Մոսկվան աջակցել Բաքվին։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին Վլադիմիր Պուտինն անձամբ էր խոստովանել, որ իր ձեռքով է գրել Եռակողմ հայտարարությունը։ Հայաստանը այդ հայտարարության միակ կողմն էր, որը այդպես էլ հավատարիմ մնաց դրա բոլոր կետերին, մինչդեռ թե Ռուսաստանը, թե Ադրբեջանը խախտել են հայտարարության բոլոր կետերը, այսօր էլ պահանջում են 9-րդ կետի կատարումը՝ տարածաշրջանային կոմունիկացիաների հասկողություն Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության կողմից։ Ավելին, պատերազմից հետո Հայաստանը շարունակել է ռազմատեխնիկական համագործակցությունը Ռուսաստանի հետ։ Պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանի պաշտոնավարման օրոք հայտարարվել էր, թե ռուս զինվորականներ են այցելելու Հայաստան հայկական բանակի վերափոխման համար։ Մեկ այլ նախարար Արշակ Կարապետյանի օրոք էլ ահռելի միջոցներ փոխանցվեցին Ռուսաստանին, բայց զենքը տարիներով Հայաստան չառաքվեց։ 2022 թվականի հունվարի 6-ին վարչապետ Փաշինյանը, որը այդ ժամանակ զբաղեցնում էր ՀԱՊ քաղաքական անվտանգության խորհրդի նախագահի պաշտոնը, Ռուսաստանի թելադրանքով հայտարարեց Ղազախստան ՀԱՊ քաղաքական խաղաղապահ ուժեր ուղարկելու այդ երկրում իրավիճակի կայունացման ու կարգավորման նպատակով։ Առաքելության ընթացքում հայկական խաղաղապահ ստորաբաժանումն իրականացրել է բացառապես ռազմավարական նշանակության շենքշինությունների և ենթակառուցվածքների պահպանության գործառույթներ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն այդ օրերին հայտարարել էր, թե ՀԱՊ մեխանիզմները երևի պատմության մեջ առաջին անգամ աշխատեցրել են։ Այդ մեխանիզմների դեպ Հայաստանի դեպքում երբեք էլ չաշխատեցին։ Խայտառակ մեկ այլ դրվագ. 2022 թվականի ապրիլի 19-ին Հայաստանը և Ռուսաստանը տեղեկատվական անվտանգության ապահովման համաձայնագիր էին ստորագրել, որով նախատեսվում էր սպառնալիքների վերաբերյալ տեղեկատվության փոխանակում և դրանց համատեղ դիմակայման, օրենսդրական դաշտի վերաբերյալ տեղեկատվության փոխանակման ուղղությունները։ Եվ այս կաթոգին ու ոչ փոխադարձ սիրո պայմաններում Ռուսաստանն առաջ էր տանում իր շահերը, բնականաբար ի հաշիվ Հայաստանի Հանրապետության։ Միայն փարուխի դեպքերից հետո գործող իշխանությունները հասկացան իրենց վարած քաղաքականության սնանկությունը։ 2022 թվականի մարտի 24-ին ադրբեջանական ստորաբաժանումները պարզապես մտան գյուղ ու զավթեցին այն, իսկ ռուսական կողմը փաստացի աջակցեց նրանց։
Արցախի պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայան այդ ժամանակ հայտարարել էր, որ իր տեղեկությամբ ռուս խաղաղապանները մի քանի օր առաջ կոչ են արել հայկական կողմին ետ քաշել դիրքերը Փարուխի մատույցներից և ըստ պայմանավորվածության պետք է հետ քաշեին նաև ադրբեջանցիները, բայց պարզվում է, որ հայկական կողմը անսալով խաղաղապանների հետ քաշման հրահանգին ադրբեջանցիները մի քանի օր անց անարգել խաղաղապաների հայացքի ներքո եկել ու զբաղեցրել էին Փարուխը։ Նույն տարվա օգոստոսին կրկին ռուս խաղաղապանների գործուն մասնակցությամբ և պարտադրանքով դատարկվեցին Բերձորը, Աղավնոն, Սուսը։ Հայ-ռուսական հարաբերություններում լարվածությունը սրվեց 2022-ի սեպտեմբերին Հայաստանի դեմ Ադրբեջանի հարձակումից հետո։ 2022-ի նոյեմբերին Երևանում կայացած ՀԱՊԿ գագաթնաժողովում վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պատրաստ չէ ստորագրել Հայաստանին օժանդակություն ցուցաբերելու ՀԱՊԿ որոշման նախագիծը, քանի որ դրանում բացակայում է ադրբեջանական ագրեսիայի վերաբերյալ քաղաքական գնահատականը։ Բրյուսելյան հանդիպումից առաջ Ռուսաստանը բոլոր ջանքերը գործադրում է այն խափանելու համար, ընդհուպ անցել է սպառնալիքներ տալուն։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Զախարովան Զվեզդային տված հարցազրույցում հայտարարել է, թե Երևանը Ղարաբաղի վերաբերյալ որոշումներ կայացրել է ՆԱՏՕ-ի ազդեցության տակ, իսկ հայտարարությունները, թե Մոսկվան և ՀԱՊԿ-ը իբր չեն օգնել Հայաստանին տարածաշրջանում իրավիճակի սրման ժամանակ, սուտ են։ Արևմտյան երկրները նրա խոսքով առաջ են տարել Լեռնային Ղարաբաղից Հայաստանի պաշտոնական հրաժարման թեման։ Զախարովան նաև նշել է, որ նոր սրացումը Հայաստանի և Ադրբեջանի միջև կախված է միայն այն բանից, թե որքանով պաշտոնական Երևանը թույլ կտա Եվրամիությանը Միացյալ Նահանգներին ու Բրիտանիային ապակայունացնող դերակատարում ունենալ տարածաշրջանում և երկրների վրա։ Սա ոչ այլ ինչ է, քան պարզ սպառնալիք Զախարովայի շուրթերով։ Ասելով, թե արևմուտքը և նահանգները անվստահելի են Հայաստանի համար, Զախարովան նշում է, թե Հայաստանի նոր սերունդը չգիտի պատմության մասին, չգիտի հայ-ռուսական փոխադարձ սիրո և դաշնակցության մասին։ Բայց թող իմանան, գոնե նայելով մերձավոր արևելքին, Ուկրաինային, Սերբիային և մտածեն, որ այդպիսի արյունալի փորձարարություն կարող են իրականացնել իրենց երկրի հետ, սպառնացել է Զախարովան։ Նա նաև այսօր իր ավանդական ճեպազրույցում էլ է հիշել Հայաստանին, հայտարարել, թե Եվրամիության դիտորդական առաքելությունը Հայաստանում արևմտականների ջանքերով վերածվում է ՆԱՏՕ-ի առաքելության։ Զախարովայի այս գնահատականն իհարկե տեղավորվում է այն դիմակայունությունից բխող նաև տեղեկատվական պատերազմի կամ հակամարտության համատեքստում, որ կա Ռուսաստանի և ՆԱՏՕ-ի կամ արևմուտքի միջև։ Ռուսաստանը չունենալով Կովկասում անվտանգային իրավիճակի վերահսկողության բավարար կարողություն, գերզվաղված լինելով ուկրաինական ուղղությամբ, նաև ունենալով հրատապ խնդիրներ այլ ուղղություններով, Կովկասում վարում է մարտավարական նահանջի քաղաքականություն։ Սրա տրամաբանությունը հասկանալի է, չունես հնարավորություն, պետք չէ ստանձնել նաև պատասխանատվություն, և ավելին, պատասխանատվությունը փորձես դնել այլ դերակատարների վրա։ Հայտարարությունը, որ առաքելությունը փաստացի վերածվել է ՆԱՏՕ-ի առաքելության, հենց այդ համատեքստի շրջանակում է։ Ռուսաստանը ներկայումս փորձում է Կովկասում բավարարվել նվազագույն խնդրի լուծման, իրադարձությունների զարգացումը վերահսկողությունից անվերադարձ բաց չթողնելու խնդրով։ Որքան էլ թվատարօրինակ, ՆԱՏՕ արևմուտքի վրա պատասխանատվության բևեռացումը հենց դրա շրջանակում է, քանի որ Մոսկվան այդպիսով փորձում է հենց կաշկանդել այդ դերակատարներին։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը նաև հայտարարել է, թե Երևանի և Բաքվի միջև բոլոր տարածքային վեճերը պետք է բացառապես կարգավորվեն սահմանազատման երկկողմ հանձնաժողովի շրջանակում, վաղուց ժամանակն է վերականգնելու Ռուսաստան-Հայաստան-Ադրբեջան երկկողմ մեխանիզմների ռիթմիկ աշխատանքը, ասել է Զախարովան։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն էլ օրերս հարցազրույց էր տվել Իզվեստիա թերթին, նշել, թե Հայաստանի ղեկավարությունը մտածածին պատրվակներով գործը տանում է Ռուսաստանի հետ հարաբերությունների փլուզմանը։ Լավրովի կարծիքով դա դրսևորվում է Գյումրիի 102-րդ ռազմաբազայում ծառայող ռուսզինվորականների, սահմանապաների և ՀԱՊԿ-ի շուրջ առկա հայտարարություններում։ Ըստ Լավրովի, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը պատրաստ էր 2021-ին իր խաղաղապահ առաքելությունն ուղարկել Հայաստան,
Ադրբեջանի հետ Հայաստանի հարաբերությունների լարվածությունը նվազեցնելու համար։ Ընդ որում մարաքելության մանդատն ամբողջությամբ համաձայնեցվել էր 2021-ի աշնանը Երևանում կայացած նախարարական հանդիպմանը։ Մենք նստեցինք մինչև գիշեր, ամենը համաձայնեցրինք, իսկ առավոտյան, երբ հանդիպեցին նախագաներն ու վարչապետները, Փաշինյանը ասաց, որ կոնսենսուս չկա։ Մի քանի օր անց նա Հայաստան կանչեց Եվրամիության նույնպիսի խաղաղապահ առաքելություն, ասել է Լավրովը։ Սիվիլնեթը փաստերի ստուգում է իրականացրել և ապացուցել Լավրովի սուտը։ Լավրովի հիշատակած իրադարձությունները տեղի են ունեցել ոչ թե 2021-ին, այլ 2022-ին, ընդ որում ոչ իր նշած ժամանակագրական հերթականությամբ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը 2021-ին ոչ միայն պատրաստ չէ առաքելություն ուղարկել, այլև պաշտոնապես մերժել է օգնություն տրամադրել Հայաստանին։ 2021-ի մայիսին Ադրբեջանը մի քանի ուղղություններով ներխուժեց Հայաստանի տարածք և Երևանը օգնության համար պաշտոնապես դիմեց ՀԱՊԿ-ին, սակայն ավելի քան մեկ ամիս անց պատասխան եղավ, որ տեղի ունեցածը սահմանային միջադեպ է և չի ընկնում հավաքական պաշտպանության մասին ՀԱՊԿ-ի կանոնադրության դրույթների տակ։ ՀԱՊԿ-ը Հայաստանին մերժել է նաև 2021-ի հուլիսին ու նոյեմբերին, 2022-ի սեպտեմբերին։ ՀԱՊԿ Միացյալ Շտաբի ղեկավար Անատոլի Սիդորովը հայտարարեց, որ ի աջակցություն Հայաստանի ՀԱՊԿ-ի կողմից ռազմական ուժ կիրառելու կամ խաղաղապահ զորակազմ ուղարկելու մասին խոսք չկա, ոչ երեք, ոչ այսօր, ոչ էլ մոտ ապագայում։ 2022-ի հոկտեմբերի 12-ին Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը հայտնեց, որ ՀԱՊԿ-ը պատրաստ է դիտորդներ ուղարկել Հայաստան և դրա համար անհրաժեշտ է, որ Հայաստանը ՀԱՊԿ խորհրդի արտահերտնից թերավիրի։ Միաժամանակ Հայաստանի արտգործնախարար Միրզոյանը հայտնեց, որ Հայաստանը սպասում է այդ հարցում ՀԱՊԿ-ի որոշմանը, տեղեկացնելով, որ Եվրամիությունը արդեն այդ առավոտ որոշում է կայացրել փաստաավակ խումբ ուղարկել Հայաստան։ 2022-ի նոյեմբերի 23-ին տեղի ունեցած ՀԱՊԿ նախարարական խորհրդի փակնիստում Լավրովը ասել էր, որ աջակցություն տրամադրելու վերաբերյալ որոշումը կարող է արկախվել։ Սա փաստում է, որ Լավրովի պնդումը, թե նախագիծը ամբողջովին համաձայնեցված էր, առնվազն տարակուսելի է։ Հայաստանի դեմ աշխատում է ոչ միայն ռուսական մեդիան, այլև տարբեր փորձագետներ, Ռուսաստանի պաշտպանության նախարարության Զվեզդա հեռուստաալիքին տված հարցազրույցում, ռուսաստանցի փորձագետ, հատուկ ծառայությունների վետերան Դմիտրի Սոինը հայտարարել է, թե Փաշինյանը երկրորդ հայոց ցեղասպանությունն է մեկնարկել։ Փորձագետը նաև սպառնալիքներ է տվել Հայաստանին։ Что объективно, вот прямо-таки каких-то необратимых процессов в мире не существует. Да, то есть все на самом деле обратимо, зависит лишь от чего? От нашей готовности, от нашей решимости побороться за свое влияние в Закавказье, побороться за права и интересы армянского народа. Конечно, ключевую роль здесь сыграет сам армянский народ. Для него это на самом деле какой-то своеобразный референдум. Референдум, который может означать одну простую вещь. Либо вы сохраняете и развиваете имеющиеся столетние отношения с Россией, укрепляя их, совершенствуя, находя какие-то дополнительные точки соприкосновения, разбираясь в возникших каких-то, может быть, сложностях. Либо вы разворачиваетесь в сторону Запада с абсолютно неясными перспективами. Այժմ զրուցելու եմ Գյումրիի ժուրնալիստների ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանի հետ։ Բարի երեկո, պարոն Բարսեղյան, շնորհակալ եմ ես միանալու համար։ Պարոն Բարսեղյան, արդեն անհարմար է անգամ անդրադառնալ Զախարովայի հայտարարություններին և սպառնալիքներին։ Ամեն դեպքում, եթե դիտարկենք, որ առհասարակ դիվանագիտության մասը նաև որոշակի ճնշումների կիրառումը, հա, դրանք կլինեն գուցե վերբալ մակարդակում, ապա այստեղ խնդիրը հենց Հայաստանի իշխանությունների մեջ է կամ Հայաստանի իշխանության դիմադրողականության մեջ։ Այն, որ Հայաստանի իշխանությունները աչքի չեն ընկել ընդհանրապես վճռականությամբ և կողմնորոշվածությամբ, սա նորություն չէ, բայց դա որևէ իրավունք չի տալիս որևէ պետության պաշտոնյաներին, առավելևս պրոպագանդիստներին և այսպես կոչված փորձագետներին, որին լսեցինք քիչ առաջ, սպառնալիքներ նետել Հայաստանի Հանրապետության հասցեին, կեղծ տեքստերով փորձել պաշտպանել իբր Հայաստանի Հանրապետության շահը, ոչ մի իրավունք չի տալիս դա իրենց, մարդը ասում է, պարոցը զա
армянский народ. Այնգեր դուք ձեր տարդերի մասին մտածում եք է, չէլի։ Ասենք դիվանագետները կամ պաշտոնյաները այդ հարցերը պիտի տան, էլի։ Ասենք կարելի է մենք պայքարել, էլի մեր ժողովրդի համար, հայ ժողովրդի շահերը պաշտպանելու դարդով տարապում է Ռուսաստանը իբր, հա, եւ փորձում է մեղմացնել իր ուխտադրուժ վարկը Հայաստանի նկատմամբ, ասելով թե հա եղել են ինչ որ պարտություններ, կի էտա сложности были. Сложностин այդ չէ, պարտություններն են, որ ասենք պատահական շենք մտնելուց առաջ կոշիկը ցեխոտվում է դիվանագիտական հանդիպումից առաջ, դա сложность է, դա պարտություն է, համահանում է, էլի, հա, այս դեպքում մի քանի անգամ դավաճանել եք այն փաստաթ խտերին, որոնց տակ ստորագրել եք, ինչ сложности. Այմար, այդ լրիվ բոլորովին ուրիշ պատմություն է, այնպես որ շատ ծանր է տանում Ռուսաստանը Հայաստանի իշխանությունների ոչ այնքան վճռական որոնումները այլ ընտրանքների եւ ինքնապաշտպանության համար, շատ ծանր է տանում, ասում է 100-ամյա, չգիտեմ, բարեկամությունը, ԵՍՀՆ-ը, եւ պիտի բացատրվի այդ մարդկանց, որ դուք բազմիցս շանսեր ունեցել եք Հայաստանի Հանրապետության նկատմամբ ապրությունները պատշաճ կատարելու, այդ շանսերը չեք օգտագործել, դուք որոշել եք, որ այդ պահին ճիշտ կլինի սպասարկել մեկ ուրիշ շահ, Դումյանցը, նրա շահը, ով Հայաստանի փաստացի թշնամին է, այդ շահերի պաշտպանելուց ի՞նչ եք սպասում, էլի, ինչքան պետք է անմեղսունակ լինի որևէ երկրի իշխանություն, որ շարունակի հավատարմորեն գործընկերության մասին խոսել ձեզ հետ, մերոնք բավականաչափ թույլ ու անվճռական կերպով պահել են իրենց շատ երկար ժամանակ, ես վերջին երևի մեկ տարին, կես տարին, հատկապես Արցախի հայաթափումից հետո նոր ինչ որ վճռականության նշաններ ենք տեսնում, հա, որ իսկական նշաններ տեսնենք, ինչ որ նենք ելնելու Կրեմլը, հա, իհարկե սա վտանգավոր բան է, զարգացում է այն իմաստով, որ Կրեմլը, որը ընդունակ է բազմաթիվ հանցագործությունների, ներխուժումների, միջամտությունների, ուրիշ երկրների ներքին գործերին, ընդհուպ մինչև մեր օրերի կամ երկրորդ համաշխարհայինից հետո տեղի ունեցող ամենածանր պատերազմներից մեկը սանձազերծելու է ընդունակ, իր համար բավականաչափ անհանդուրժողական է, անհանդուրժելի պետք է լինի Հայաստանի այսպիսի այլընտրանքների որոնումը, եւ ընդունակ է ամենա հանցագործ գործողությունների Հայաստանի Հանրապետության նկատմամբ, չեմ չափազանցնում սա, լավ կլնի, որ ես սխալվեմ, բանը դրան չհասնի, բայց զանազան գործիքներ կիրառելու է, որպիսի այստեղ ապակայունություն հրահրի, Ադրբեջանին հրահրի, և ներքին անկարգությունների միջոցով փորձի այստեղ իշխանության բերել այնպիսի ուժերի, որոնք կլինեն իրեն շատ հլու և հնազանդ, սա որպես ենթադրություն։ Բայց ներսում ում միջոցով կարող է Ռուսաստանը ապակայունություն հրահրել։ Եթե հարցի սկիզբը ճիշտ լսեցի, ընդհանրապես Ռուսաստանի նման երկրները, ովքեր իրենց տրամաբանության մեջ մնացել են 16-17-րդ տարերի կաղութատիրության սխեմաներում, միշտ պիտի որոնեն և գտնեն այնպիսի ուժերի նախկին կաղութներում, դա կլինի Վրաստանը, դա կլինի Ուկրաինան, Հայաստանը, Ղազախստանը և այլն, պիտի անպայման փորձի գտնել այնպիսի ուժերի, որոնք և գործով և խոսքով բազմիցս պնդել են, նախկինում էլ ապացուցել են, որ իրենք կարող են լինել Հայաստանի հլու հնազանդ կամակատարը, և Հայաստանում էլ ճիշտ ասած այդպիսի ուժերի և գործիչների պակաս երբեք չի եղել, ցած 30 տարիների ընթացքում, 30 մոտավորապես եմ ասում, թող որևէ մեկը չնեղանա, սրտին չառնի, միշտ եղել են քաղաքական գործիչներ և ուժեր, որոնք բոլոր ընտրություններից առաջ վազում էին Մոսկվա և այստեղ պատրանք էին ստեղծում, թե գնացել են Մոսկվա, այսպես ասած, այդ տաբրոն ստանալու, որ Կրեմլն ասի, հա, դե լավ տղա եք, գնացեք, ես դեմ չեմ, որ դուք լինեք ուրեմն նախագահ երկրում կամ չգիտեմ իշխող քաղաքական ուժ, այդ ուժերի հրապարակային խոսքը մեզ հայտնի է, հիմա էլ կան այդպիսիք և պատրաստ են
նման ծառայություններ մատուցել։ Անունը իհարկե տնելով հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի Հանրապետության փրկության եւ այլն, մենք կանք իշխանության, լավ կլինի մեր փրկիչը միակը օգնական ու անկրկնելին, դա Կրեմլինն է, ես ինչ եք անում մեր տարավոր, տարավորել չեն ասում։ Բազմադարյա բարեկամությունը ուզում եք խարխլել, անդունդը խանգարել, այսպես ասած, ինչպես ասում էր հասականը։ Կրեմլը անպայման ունի եւ մեր երկրում ունի եւ Վրաստանում ունի եւ Մոլդովայում ունի եւ Ուկրաինա, բոլոր նախկին կառույցներում այդպիսի ուժեր կան եւ լինելու են, մինչեւ այդ երկրների անկախությունն ու ինքնիշխանությունը ամրապնդվի այն աստիճանի, որ այդպիսի ուժերի այդպիսի վարկը համարվի խայտառակություն։ Թքեն երեսներին ասեն, չեք ամաչում այ մարդ, իշխանության գալու խաթեր դու պատրաստ եք երկիրը խուլդել, կներեք այս ձևակերպումների համար։ Վարչապետը նախորդային ասում է, որ Ռուսաստանի դեմ որևէ բան չեն կարել, իսկ գուցե տրամաբանությունը հակառակն է, եթե մենք փորձել ենք հանուն Հայաստանի ինչ-որ բան անել, եթե դա բերում է արդեն Ռուսաստանի դեմ ավտոմատ, այստեղ մեր խնդիրը չէ, չէ՞։ Ցավոք լավ չի լսվում Ժիրար ջան խոսքը, ես մոտավորապես հասկացա երևի ինչի մասին է խոսքը, ոչ մի բան չեն կարել, բաման, այս ինքնապաշտպանական բառաբանությունը կամ տեքստերից հրաժարվելու ժամանակն է, ինձ թվում է։ Շատ հստակ մի 6-7 կետանոց ամփոփած տեքստ է պետք ունենալ, Հայաստանի իշխանությունները պիտի հստակ ունենան մի 6-7 կետանոց տեքստ, որը բոլոր այս դեպքերում օգտագործվի շատ հստակ։ Հայաստանը բարեխղճորեն, սկզբունքորեն կատարել է իր պարտականությունները եւ նախկին իշխանությունների ժամանակ եւ այս իշխանությունների ժամանակ, ահագին երկար ժամանակ 3-4 տարի, մինչեւ 20 թվականի պատերազմի ավարտը, 20 թվականի ժամից հետո էլ Հայաստանի իշխանությունները ամեն ջանք ներդրել են, որպեսզի իրենց պայմանագրային պարտավորությունները Ռուսաստանի տաշնության եւ ՀԱՊԿ-ի նկատմամբ Ղազախստան զոր կուղարկելուց բռնած, խաղ ու խայտառակ լինելով աշխարհի առաջ, հանուն ՀԱՊԿ-ի եւ հանուն Կրեմլի Նիկոլ Փաշինյանը գնացել ամեն ինչ արել է, որ ՀԱՊԿ-ը իբր թե աշխատեցնի, հիշում եք, հա, մենք փորձեցինք աշխատեցնել ՀԱՊԿ-ը, այն ժամանակ էին քննադատում, թե այ մարդ ինչ ՀԱՊԿ-ը աշխատեցնել, այդ մերելացին կառույցի աշխատեցնելս ո՞րն է, վերջը։ Հայաստանը իսկապես արել է ամեն ինչ, իշխանություններն ամեն ինչ արել են, երբեք արմատական կամ որևէ կերպ արևմտամետ, արևմտա հակվածություն չի ունեցել Հայաստանի այս իշխանությունը նույնիսկ, այն նախորդների մասին չեմ էլ ուզում խոսել։ Հա, բայց այդ ընթացքում մի քանի առիթ ունեցել է Ռուսաստանը ապացուցելու, որ ինքը Հայաստանի ռազմավարական տաշնակիցն է։ Այն, որ Ադրբեջանի նոմինալ տարածքում Արցախի կրվում ասում էր, չեմ խառնվելու, դելա դերիմ գործը չէ, Արցախը Ադրբեջանի ինչ է, մասն է, հասկացանք, լավ։ Բայց երբ Հայաստանի սահմաններին հարձակումներ են սկսվել 21 թվականի մայիսի 12-ից եւ շարունակվել են նոյեմբերի 16-ին եւ շարունակվել են 22 թվական սեպտեմբերի 13-14, այդ ամբողջ ընթացքում ՀԱՊԿ-ը եւ Ռուսաստանի տաշնությունը հատկապես իր պայմանագրային պարտավորությունները կատարելու շանս են ունեցել եւ չեն կատարել։ Հայաստանը վճարած է եղել զենքի համար 200 միլիոն դոլար, եթե չեմ սխալվում, այդ թվերը տարբեր տեղերում տարբեր բան են, 200 մինչև հիմա չի կատարել իր պարտավորությունը։ Շապատորը Կապիրկինը հարցազրույց է տալիս եւ ասում է, մենք պատրաստ ենք կատարել մեր պարտավորությունները։ Դե ասվի, ընկեր, ինչի՞ եք հիմա պատրաստ կատարել։ Այսինքն բազմաթիվ ապացույցներ կան այն բանի, որ Ռուսաստանի տաշնությունը դրժել է իր պայմանագրային պարտավորությունները, ուրեմն դավաճանել է իր ռազմավարական գործընկերոջը։ Կներեք այդ դեպքում, փոխեք տեղերը, հարգելի Պեսկով, Մեսկով, Լավրով եւ այլն։ Դուք եք Հայաստանի տեղը եւ Հայաստանն է ձեր տեղը։ Դուք ինչպես կվարվեք։ Կնստեք, սպասեք, թե մինչեւ երբ ո՞նց են ոչնչացնելու այս երկիրը, թե կսկսեք ինչ-որ բաներ անել, ամրություններ կառուցել, զենք հայթայթել ստեղից ընդեղից։ Արևմուտքը ցես խապում է։ Ախպեր, թողեք մեզ խապեն, էլի։ Կիլոմետրերով դուք եք խապել, չեք խապել։ Շատ լավ եք եղել, ենթադրենք։ Թողեք մեզ արևմուտքը խապի, ինչի եք տանջվում, մեր տեղը ինչի եք տանջվում։ Ինչն է պատճառը, որ տարապում եք մեր փոխարեն։ Ասացիք, իմացան։ Շնորհակալություն։ Հետախուզական տվյալներ ունեք։ Օրինակ Ադրբեջանը ինչպես է տեխնիկան շարժում Հայաստանի ուղությամբ, հարգելի ռազմավարական գործընկեր։ Տվեք մեզ այդ հետախուզական տվյալներ։ Լավ եք անում, որ զգուշացնում եք, որ արևմուտքը ուզում է մեզ խաբել։
արևմուտքը մեզ ինչ տալիս է, խապում է, մեզ ինչ ասում է, խապում է, հասկացանք, շնորհակալություն, զգացված ենք։ Հիմա ասեք, տեսնենք, Ադրբեջանը մեր նկատմամբ ինչ է ուզում անել, զորաշարժ, արբանյակային լուսանկարներ, հետախուզական տվյալներ, ունեք, կարող եք օգնել մեզ, խնդրում եմ օգնեք։ Ահա էստոնայնությամբ ինձ թվում է պետք խոսվի, բայց թե ես իշխանություն չեմ, էլի իշխանությունը պետք խոսի։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում է Գյումրիի ժուռնալիստների ասպարեզ ակումբի ղեկավար Լևոն Բարսեղյանի հետ։